Հիմա մենք մի փոքր փորձենք Տիրոջ խոսքից կիսվել եւ հետաքրքիր է չէ՞ սիրելներ շատ աշնան վերջին կիրակին է մենք հրաժեշտ ենք տալիս աշնանը ինչքան սիրուն է որ արևը ծագում է եւ շատ լավ աշուն ենք վայելում հիմա ակնկալենք որ երկնային արեգակը մեր սիրելի հայրը իր լույսը փայլեցնի ամբողջ այս լսարանի վրա ձեր բոլորի վրա հանգչի եւ մենք օգտվենք Աստծո խոսքից նրա շնորհից ես մի մտքի շուրջ ցանկանում եմ մի փոքր կիսվել ձեզ հետ ուղղակի միասին խոսենք միասին խոսանք այդ մասին մի անգամ մեր սիրելի փրկիչ ասեց ինչ որ ես անում եմ դուք չգիտեք հետո կիմանաք սա կլինի մեր այսօրվա խորհրդածության նյութը Արդյոք մենք մեզ հետ կատարված բոլոր երևույթների պատճառները ըմբռնում ենք կամ գիտենք։ Արդյոք բոլոր ինչուների պատասխանը մենք գիտենք։ Դեպքեր են դինում երբեմն, որ հավատացյալը կանգնում է շվարած, չգիտի ինչու այս բանը իր հետ պետք է պատահեր, կամ ինչու այս բանը պետք է իր ընտանիքի հետ կատարվեր։ Կամ ինչու այս բանը եկեղեցու հետ կամ ազգի հետ պիտի կատարվեր կամ երկրի ինչու մենք գիտենք արդյոք բոլոր ինչուների պատասխանը եւ երբեմն աստված այդ ժամանակները նույնպես գործում է նա կարող է ամբողջությամբ մեր տեսադաշտից դուրս մնալ բայց դա չի նշանակում որ նա որոշակի այդ լռության մեջ գործ չի անում մեզ հետ։ Ես ցանկանում եմ նորից հին կտակարանից այդ դեպքերից մի փոքր խոկանք միասին մտածենք։ Ճիշտ է, շատ անգամներ ենք խոսել օրինակ Հովսեփի մասին։ Բայց իսկապես ինքը իր հոր ամենասիրեցյալ զավակն էր։ Եվ ինքն էր շատ էր սիրում Տիրոջը։ Որի պատճառով հայրը իրեն նվերներ էր տալիս, տարբերակում էր մյուսներից, բայց ինչ արեցին իրան։ Ես կարծում եմ, երբ որ եղբայրները բռնեցին նախանձից ու գցեցին այդ ջրհորը, ցամաքած ջրհորը, ինքը այնտեղից նայում էր երկնքին, հարցնում էր գուցե ինչու, չէ որ դու լավ խոստումներ ես տվել ինձ, չէ որ ինձ լավ երազներ ես տվել, տեսիլքներ ես տվել, ես ինչ գործ ունեմ այստեղ։ Եվ ես կարող եմ երևակայել, որ երբ որ պարանը գցեցին եղբայրները, որ քաշեն դուրս, էլի մի հույս ծագեց իր սրտում իմ կարծիքով, կարծեց, թե մի չար կատակ են արել իր հետ, ես ինչ լավ է, եղբայրները ինձ հանում են դուրս ավելի վատ բանի համար, բայց զարմանալի էր, ուզում են իրան սպանեն, ես հետո ուշադիր նայեցի այդ համարները, Հուդան էր, որ միջամտեց այդ 12 եղբայրներից, որ բեր նենց հարավ, որ իրան չսպանենք, այլ վաճառենք, գոնե մեր աղբերն է, խնայենք իրան։ Եվ ես որ նայում եմ, Իսրայելը երկու մասի բաժանվեց, մեկը կենտրոնում Հուդան և Բենյամինն էր, որը չմասնակցեց այդ չարագործությանը, նա փոքր էր, Բենյամինը եւ երբ որ բաժանվեց, պարակտվեց Իսրայելը, Աստված ավելի շատ Հուդայի եւ Բենյամինի հետ էր եւ այդ երկու ցեղերի կենտրոնը Երուսաղեմն էր, այդ երկուսը չմասնակցեցին այդ չարիքին։ Եվ նրան վաճառեցին։ Եվ պատկերացնում եք, ասենք մի 17 տարեկան էր, երևի մի 13 տարի, հա, անընդհատ տարապում էր տվայտանքների մեջ, ինչու՞։ Աստված ջան, ո՞ր ես դու, ինչ ես ինձ թողել, ինչ ես ինձ մոռացել, չէ՞ որ ես քո սիրեցյալն եմ, դու ինձ լավ տեսիլքներ ես ցույց տվել, ես ինչ եմ ես քաշում, այն ինչ ես անում եմ հիմա, դուք չգիտեք, հետո կիմանաք, մեր կյանքերում էլ կարող են շատ բաներ լինել, որ մենք չգիտենք ինչու, բայց հետո կիմանանք, գուցե մեր կյանքի ընթացքում գուցե մեկին ավելի շուտ է հայտնում,
մեկին ավելի ուշ գուցե ոմանց էլ երկնքում կբացվի, թե ինչու այդպես եղավ. Բայց մենք քիչ ենք անդրադառնում Հակոբի ապրումներին. Նրան բերեցին ամենասիրեցյալ սավակի, իր նվիրած թանկագին հագուստը արյունով ողողված դրեցին հոր առաջ. Եվ ինչ ահավոր ողբ էր Հակոբի համար, ախը նա հայտնի է որպես Աբրահամի, Սահակի և Հակոբի աստված, բայց հանկարծ Հակոբին թույլ է տալիս այսպեսի ողբերգություն տեսնի, ինչու։ Հակոբ ինչպես էր սկում, վեր կացան այդ բոլոր կեղծավոր իրա մնացած զավակները, որ մասնակից են եղել սպանդին, եկան հորը մխիթարելու, չուզեցավ մխիթարվի, ես պետք է արցունքներով և սուքով իմ գլուխս պետք է գերեզման մտնի, ես էր Հակոբինը, նա չգիտեր, որ ինքն էր 13 տարի տառապելուց հետո հանկարծ մի հատ անակնկալ, ինչու աստված լռում էր այդ տարիների, չէր ասում իրան, երբեմն կարող է դա իմ և քո կյանքի մեջ էլ այդպիսի բաներ լինեն, լռության ժամանակներ, անապատ, բայց ունի նա վտակներ անապատի մեջ, և հետո հանկարծ մեկ էլ իմանում են, և ինչ բեր գրանք այդ լռությունը, այդ չարիքները, նա կարողանում է բարիք նյութեր դրանից։ Եվ այնպիսի, ես չգիտեմ ինչու աստված երբեմն ուշ է հայտնում որոշակի բաներ։ Նայեք, ես երկու խոսք էլ կուզենամ կիսվել Աբրահամի ապրումներից, որպես օրինակ մեզ համար։ 25 երկար տարիներ նա սպասեց, որ իր որդին ծնվի, 25 երկար տարիներ, և հետո ինչ պատահեց, հետո էդ որդին ծնվեց, ուրախացավ, մի 15 տարեկան թերևս պատանի էր, պատանի, Աբրահամ, Աբրահամ, տարեդքու որդուն, Աբրահամը տարավ Մորիայի լեռները զոհելու իր սրտի ամենաթանկը, ամենակարևորը, ամենաեականը, դուք պատկերացնում եք մի բան, որ քու սրտում առաջնահերթ տեղ է գտնում, հանկարծ ասում է, դա զոհի, ու դու պարտավոր ես դա անել, և նա այդ իրավունքը ունի, Աբրահամը հույս ուներ, որ թերևս հարություն կտա, որովհետև նրանով է խոստացել բոլոր ազգերի օրհնությունը, մի բան կանի նա, բայց մի բան արեց Աբրահամը և աստված դա տեսավ, նա այդ թուրը, որ բարձացրեց սուրը, որ պետք է խրեր Իսահակի սրտի մեջ, Աբրահամը այդ թուրը արդեն խրել էր իր սեփական սրտի մեջ, արդեն խրել էր, դրա համար աստված ասեց, կանգ առ, արդեն ես տեսա, տեսա այն, և դրա արդյունքը ինչ օրհնություններ էր, Աբրահամ, բոլոր ազգերը պիտի օրհնվեն քո միջոցով, և մեկի անունը տվեց, և քո սերունդից, սերունդից արդեն եզակի թվով, մինչև այդ սերունդները, հետո սերունդը պետք է միջոց դառնա օրհնության ամբողջ ազգերի համար, նրա անունը Հիսուս Քրիստոս էր, բերեք փառք տանք Տիրոջը այդ զորավոր հայտնության համար, որ աստված տվեց Աբրահամին, նայք ինչքան շատ օրհնություններ են, մի երկու դատողություն ներկայացնեմ ձեզ նաև Մովսեսի մասին, այդ այդեղ կարծեմ համար պետք է, որ ունենամ, եթե կարելի է գործ կարաքելու 7:25-ը, մեր սիրելիները թող նայեն այդ համարը, հետաքրքիր բան է, Մովսեսը դեր Եգիպտոսի ծառայության ժամանակ, երբ որ սպանում էր եգիպտացուն, գիտեր, որ աստված իր ամիջոցով գործ պետք է անի, բայց ինչ կատարվեց սիրելիներ, ինչ կատարվեց, ինքը գիտեր, դեր համար այդ քայլին գնաց, սակայն դրանով հանդերց
Իմանալով հանդերձ, հանկարծ ինքը փախավ 42 տարիներ անապատային կյանք. 42 տարիներ ուրիշների գառներն ու ոչխարներն էր, անասուններն էր պահում, անապատ, ինչի սենց եղավ. Ու հանկարծ երրորդ 40-ը ամենապտխաբեր, ամենաօրհնյալ տարիները եղան իր կյանքի. Սիրելիներ, ես հակիրճ եմ ուզում խոսել. Այդպիսի բաներ շատերի կյանքերում կատարվեցին. Դավիթի կյանքում կատարվեց, բայց Տերը ըտեղ մի բան ասեց. Ես անում եմ սա, այդ ոտնդվան անում եմ մի նպատակով, դուք երբ որ գացեր ժամանակը, դուք իրար ոտքեր լվացեք, այսինքն ունեցեք այն հոգեբանությունը, ունեցեք այն սիրտը, ունեցեք այն նվիրվածությունը, որ ես ունեմ, ես որ Տերս, ես որ Տեր եմ և Աստված եմ, ձեր ոտքերը լվացի, դուք պարտավոր եք այդ էությունը ունենալ, և նշանակություն չունի, եթե դուք որևէ մեկին պետք է ուղղեք, խրատեք, որևէ մեկի անմաքրությունները պետք է մաքրեք, դուք դա պետք է անեք ծնկաչոք, ոչ թե վերադասի հոգեբանությամբ, ոչ թե դիկտատորի կամ առաջնորդի կամ ղեկավարի հոգեբանությամբ, ոչ, սովորեք ինձանից, ես և Տերս, ինձ վարդապետ եք ասում, ինձ Տեր եք ասում, ես ծնկի եմ եկել ձեր առջև, ձեր ոտքերը լվալու, և եթե դու որևէ մեկին ուզում ես ուղորդել անախարտ աստվածապաշտության ճանապարհով, եթե ուզում ես միջոց դառնալ որևէ մեկի փրկության, ապաշխարության, վերստին ծննդի դարձի, եթե որևէ մեկին ուզում ես խրատես կամ հանդիմանես, ծնկաչոք արա դա, բացարձակապես ոչ մի վերապահում քո նկատմամբ չունենալով. Սա ամենակարևորագույն դասն է, որ Տերը տվեց մեզ, որ մենք այդպիսի լինենք. Ես ուզում եմ բարձրանանք մենք ոտքի սիրելիներ. Շատ ցանկանում եմ, որ Աստված այն հոգեբանությունը և այն ճանապարհներով, որ իրա զավակներին անց է կացրել, այդ ճանապարհների մեջ մենք գիտակցենք, որ ինքը երբեք ու երբեք մեզ չի լքել. Երբ որ մենք ինքնաբավ ենք, սա շատ վտանգավոր կացութաձև է, երբ որ մենք ինքնաբավ ենք, դա ճիշտ չի լինի և լավ չի լինի, որ ինքնաբավ լինենք. Ես կարող եմ մի բան էլ երևակայությանս մեջ ասել, ներկայացնել ձեզ, Դավիթը ինչ կատարվեց իրա հետ, ինչու զորքը պիտի կռվեր, բայց ինքը պետք է ամեն ինչի արդեն հասել էր, հաղթանակներ ուներ, բոլորին ավիրել էր, թագավոր էր, Աստծո սիրեցյալն էր, բայց փոխանակ մասնակից լիներ այդ պատերազմին, ինքը ճեմում էր իր թագավորական պալատի այդ լավագույն տեղում և այդ ինքնաբավությունը պատճառ եղավ, որ ինքը մեծ սխալների մեջ ընկավ, շատ մեծ սխալների, և հետևանքները դրա քաշեց. Մենք պետք է ինքնաբավ չլինենք, որևէ մեկը չկարծի, որ ինքը արդեն հասել է այն բոլոր բաներին, ինչը որ Տերը պահանջում է մեզանից. Բայց նա դպրոց ունի, բավական սուր դպրոց, այդ դպրոցով անցան առաքյալները, այդ դպրոցով անցան մարգարեները, այդ դպրոցը երբեմն նրա լռության կամ դժվարությունների ճանապարհով տանելու դպրոց է, ինչու
մի գերագույն նպատակ է հետապնդել միշտ կերտել իր որդու էությունը իմ և քո սրտի մեջ, կերտել իր որդու բնավորությունը մեր մեջ, ծանկած ծառայել Աստծո ժողովրդին և մարդկանց, սա գերագույն մի էյություն է, որ պետք է մենք կրենք։ Ես պետք է խնդրեմ, որ քանի որ հոտնկայս ենք, մեր սիրելի փարաբանողները մեկ երկու երգ ևս կատարեն այս հոգեբանության մեջ մնալով մեզ, պահելով այս հոգեբանության մեջ, այս հոգեբանությունը կրելով մեր էության ու սրտի մեջ։ Սրանք արժեքավոր մտքեր են, որ Աստծո խոսքն է ասում. Ես ինչ որ քեզ հետ անում եմ, դու գուցե պատասխանները չգիտես, բայց մի հայտնվի անորոշության մեջ, այլ շարունակի հավատալ, հավատալ, որ նա գործ է անում քո սրտի, քո կյանքի մեջ։ Մենք մարդկանց առջև չենք ծնկում, բայց ծնկած ծառայում ենք հոգևոր կյանքի մեջ։ Այս հոգեբանությունը թող վարակի մեզ բոլորիս, մեր Տեր ու Փրկիչ Հիսուսի անունով։ Բարի Հայր, շնորհակալ ենք քեզանից այս կիրակորվա համար, փառավորում ենք, մեծարում ենք քո սուրբ անունը, դու մեր Աստվածն ես, մեր Տեր ես, ողորմածն ես, օրհնիր ես ժողովուրդը, քո սուրբ հոգու արիքները, երկնային ջերմությունը ու լույսը, թող սփռվի բոլորի սրտերի կյանքերի վրա, բոլորը սերտեր, կարողանանք անգամ լռության տարիները, ամիսները կամ օրերը տանենք Տեր Աստված, վստահելով քեզ, վստահելով, որ դու մեզ ապագա ես խոստացել, մեծագույն ապագա, և ամեն չարիքները կարող են բարի գործակից լինել այն խոշորագույն նպատակների համար, որ դու հետապնդում ես ու հետամոտ ես մեր մեջ, որ դա իրականացնում ես։ Սա է մեր աղոթքը և խնդրանքը և պաշտամունքը քեզանից, որ դու դա իրականացնես մեր կյանքերի մեջ, մեր Տեր ու Փրկիչ Հիսուսի անունով, ամեն։